Ով էր 90-ականների ամենահարուստ հայը և ինչպես կորցրեց միլիարդները։ Երբեմնի հաջողված գործարար և մեծ բարերար Սերժ Ջիլավյանը 90-ականներին համարվում էր հետխորհրդային երկրների ամենահարուստ մարդկանցից մեկը։ Ուզբեկստանում իր գործունեությունը սկսած և հետագայում Ռուսաստան տեղափոխված Սերժ Ջիլավյանը կորցրեց ամեն ինչ, ինչը ստեղծել էր զրոյից։ Ինչու նրան դատապարտեցին Ռուսաստանում, իսկ հետագայում Մեծ Բրիտանիայում։ Ինչու էին պատվիրում Ջիլավյանի սպանությունը հենց հայերը, այն պարագայում, երբ հենց այդ ժամանակաշրջանում Հայաստանի համար դժվարին 90-ականներին հսկայական օգնություններ էր ուղարկում Հայաստան։ Հարգելի բարեկամներ, այս և մի շարք այլ փաստերի մասին կիմանաք հենց այս տեսանյութում, խնդրում ենք դիտել մինչև վերջ, սեղմել լայք և բաժանորդագրվել մեր ալիքին։ Սերժ Ջիլավյանը ծնվել է 1952 թվականին Ստեփանավանի Ագարակ գյուղում։ Ջիլավյանը դասվում էր մարդկանց այն շարքին, ում մասին կարծիքները բավականին տարբեր էին։ Ոմանք նրան համարում էին մեցենատ, ոմանք վերաբերվում էին որպես կրիմինալի մեջ գտնվող գործարարի, շատերը նրան ուղղակի անվանում էին աֆերիստ։ Իսկ հենց ինքը Ջիլավյանը իր մասին ասում էր, որ ինքը բարի մարդ է և երբեք ոչ մեկի վատություն արած չկա, և որ համարում է հենց դա է իր ամենաթույլ կողմը։ Ինչի համար էր նրա անվան շուրջ պտտվում այսպիսի ծայրահեղ տարակարծություն, կիմանաք քիչ անց։ Ջիլավյանի պատանեկությունը անցել է աղքատության մեջ, Արազատ գյուղում։ Դպրոցը ավարտելուց հետո ընդունվել է Երևանի պետական համալսարանի պատմության բաժինը, սակայն երկրորդ կուրսում թողել է ուսումը։ Եվ այդպես ավելի քան 6 ուսումնական հաստատություններ ընդունվելուց հետո կիսատ է թողել ուսումը։ Հարցին, թե ինչու է կիսատ թողնում ձեր ուսումը տարբեր համալսարաններում, Ջիլավյանը պատասխանում էր, որ համալսարաններում ուսանողներին խաբում և իրականությունից կտրված գաղափարներ էին սովորեցնում։ Ես չէի կարողանում հարմարվել այդ փաստի հետ։ Հետագայում Սերժ Ջիլավյանը Հայաստանից տեղափոխվում է Ուզբեկստան։ Այնտեղ սկզբնական շրջանում զբաղվում է տարբեր աշխատանքներով, դառնում է շինարարական ընկերության ղեկավար, միառժամանակ նաև ղեկավարում էր տրիկոտաժի մի քանի մանր արտադրամասեր։ Տարիներ անց Ուզբեկստանում նրան հաջողվում է հիմնել հետխորհրդային երկրների մասշտաբով ամենամեծ տրիկոտաժի սեփական արտադրամասը։ Այդպիսով նրան հաջողվում է միլիարդների կարողություն ստեղծել։ Ջիլավյանի կապերը այնպես են մեծանում, որ սկսում է խառնվել նաև քաղաքականության մեջ։ Ուզբեկստանում հովանավորում է քաղաքական որոշ ուժերի և շուտով ժողովրդի մոտ բողոքի ալիք է բարձրանում նրա անձի շուրջ։ Իրադարձությունները այնպես են զարգանում, որ ստիպված է լինում մեկ օրում փախչել Ուզբեկստանից Ռուսաստան, իսկ միլիարդների հասնող կարողությունը թողնելով այնտեղ։ Ինչպես ինքն էր ասում, Ուզբեկստանից հեռացել է առանց 1 կոպեկի։ Արդեն հիմնվելով Ռուսաստանում Ջիլավյանը զբաղվում է նոր բիզնես գործունեությամբ։ Ռուսաստանում գնում է մի քանի խոշոր ներդրումային բանկեր և ինչպես հետագայում նրան մեղադրում էին շատերը, այդ բանկերով զբաղվում է փողերի լվացմամբ։ Իհարկե մեր հայրենակցին հաջողվում է իր կարողությունը մեծացնել նաև Մոսկվայում։ Խոշոր առանձնատներ, թանկարժեք մեքենաներ, սեփական ինքնաթիռ, իսկ այդ թվերի նման կարողություն ունեին շատ քչերը։ Սերժ Ջիլավյանի երազանքն էր հիմնել Հայկական միջազգային ասամբլեա, ներկայիս Հայերի միություն կազմակերպությունը։ Այդ հարցի շուրջ նա հանդիպումներ է ունենում Հայաստանի այդ ժամանակվա իշխանությունների հետ, որպեսզի համագործակցեն այդ կազմակերպության ստեղծման համար, սակայն Հայաստանում նրա մերժում։ Վերադառնալով Մոսկվա մեծ դժվարությամբ նրան հաջողվում է ստեղծել Հայերի միջազգային կազմակերպությունը, որը զբաղվելու էր ամբողջ աշխարհի հայերի հարցերով և հենց ինքն էլ զբաղեցնում է կազմակերպության նախագահի պաշտոնը։ 1993 թվականին Սերժ Ջիլավյանի ընկերները նրան համոզում են, որպեսզի հավակնի դառնալ Հայաստանի նախագահ, որից հետո Ջիլավյանը քաղաքականություն մտնելու համար մի ծրագիր է մշակում, որը առաջարկում է Հայաստանի իշխանությանը։ Ծրագիրը իրենից ներկայացնում էր բավականին խոշոր ներդրումներ միլիոնավոր դոլարների հասնող, ինչը այդ տարիներին Հայաստանի համար ուղղակի աննախադեպ էր։ Ջիլավյանը առաջարկում էր Հայաստան վերադառնալով սկսել ներդրումային ծրագիրը, որը իրենից ենթադրում էր Հայաստանի ատոմակայանի հիմնովին վերանորոգումը, Զվարթնոց օդանավակայանի վերակառուցումը, բազմաթիվ գործարանների հիմնանորոգումը։ Սակայն հայաստանյան իշխանությունները տեղյակ լինելով նրա հավակնությունների մասին նախագահի պաշտոնում առաջադրվելու վերաբերյալ, մերժում են այդ առաջարկը։ Ջիլավյանի ներդրումային ծրագրին ի պատասխան Հայաստանի իշխանությունները հեգնում են, որ Ջիլավյանի կողմից Հայաստանի համար կատարած միակ լավ գործը 88-ի երկրաշարժի ժամանակ ուղարկված ժամկետնանց սնունդն էր։ Սակայն այս մեղադրանքը հօդս էր ցնդում մեկ կարևոր հանգամանքով։ 88-ից հետո Սերժ Ջիլավյանը Վազգեն առաջին կաթողիկոսի կողմից պարգևատրվում է Գրիգոր Լուսավորիչ շքանշանով։ Իհարկե բոլորն էլ հասկանում էին, որ Վազգեն առաջինը դժվար թե նման բարձր պարգևատրում աներ մի մարդու, ով կարող էր անբարեխիղճ ժամկետանց օգնություն ուղարկել Հայաստան երկրաշարժից տուժածների համար։
Նույնիսկ Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանությունը այնքան է անհանգստացած լինում Ջիլավյանի մտադրությունով, որ 1993 թվականի վերջին կազմակերպում են նրա մահափորձը։ Հետագայում պարզվում է, որ մահափորձը կազմակերպել է այն ժամանակվա ներքին գործերի նախարար Վանո Սիրադեղյանը։ Վերջինս հանձնարարել էր Հայաստանի Հանրապետության ներքին զորքերի վարչության պետ Վահան Հարությունյանին և նրա տեղակալ Արծրուն Մարգարյանին կազմակերպել ու Մոսկվա քաղաքում իրականացնել Հայկական միջազգային ասամբլեայի նախագահ Ռուսաստանի քաղաքացի Սերժ Ջիլավյանի սպանությունը։ Դրա կատարման աշխատանքներում ներգրավվել էր Հայաստանի ներքին գործերի նախարարության աշխատակից Նորայր Թադևոսյանը, նրա հարևան Կարեն Ռաֆայելյանը և վերջինիս ընկեր Արտուր Հովհաննիսյանը, Կյաժմական բան։ Նրանք անգամ մեկնել էին Մոսկվա, սակայն մահափորձը ձախողվել էր։ Արդյունքում Վանո Սիրադեղյանը հանձնարարել է սպանել Սերժ Ջիլավյանի սպանությունը ձախողած տղաներին։ Այս մասին հետագայում հայտնի էր դարձել Վանո Սիրադեղյանի նկատմամբ հարուցված քրեական գործի մեղադրականում։ 1995 թվականին Մոսկվայի իր տանը ձերբակալվում է Սերժ Ջիլավյանը փողերի լվացման և զենք զինամթերք պահելու մեղադրանքով։ 1.5 տարի անցկացնում է բանտում և այդ ընթացքում նրան համարյա թե ունեզրկում են։ Ազատ արձակվելուց հետո, հասկանալով, որ Մոսկվայում իր կյանքին արդեն վտանգ է սպառնում և ամեն ինչ արդեն ուղղված է իր դեմ, մեկնում է Մեծ Բրիտանիա։ Այնտեղ իր կապերի միջոցով շարունակում է զբաղվել նույն գործունեությամբ։ Մի քանի ներդրումային բանկ է գնում և շարունակում իր բիզնեսը։ Մի քանի տարի անց Ջիլավյանը Մեծ Բրիտանիայում ձերբակալվում է։ Նրա նկատմամբ կրկին գործ է հարուցվում փողերի լվացման հոդվածով։ Նա դատապարտվում է 7 տարի ժամկետով, սակայն մի քանի տարի անց վաղաժամկետ ազատ է արձակվում օրինակելի վարքի համար։ Ազատ արձակվելուց հետո վերադառնում է Մոսկվա և փորձում վաճառել Մոսկվայի մի քանի առանձնատները, սակայն չի հաջողվում։ Մոսկվայից հետո բնակություն է հաստատում Իսպանիայում։ Իսպանիա տեղափոխվում է արդեն փաստացի ամբողջությամբ ունեզրկված։ Եվրոպայում տարիներ ապրելուց հետո, երբ արդեն առողջական վիճակը վատթարացել էր, որոշում է վերադառնալ հայրենիք, իր ծննդավայր Ստեփանավանի Ագարակ գյուղ։ Ինչպես ինքն է ասում, վերադարձել էր, որպեսզի մահը դիմավորեր հայրենի գյուղում։ Ջիլավյանը երբեք ամուսնացած չի եղել, սակայն ուներ մեկ դուստր, ով բնակվում էր Մոսկվայում։ Ջիլավյանը մահացավ 2019 թվականին Ագարակի իր տանը, կանված անվասայլակին աղքատության և միայնության մեջ։ Ջիլավյանին անվանում էին հայկական Օստապենդը։ Կյանքի վերջին հարցազրույցի ժամանակ Ջիլավյանը նշում է, որ աղջկա հետ արդեն մոտ 2 տարի է չի խոսել, իսկ Ագարակում ապրում էր Ռուսաստանից փոխանցվող թոշակի շնորհիվ։